Մոգեսալմեբիտ։ Մե վար Վաժակ Ակաբաձե։ Էկոնոմիկիս մեծների բաթա դոկտորի։ Ինժիներ գեոլոգի։ Սակարթելոս Սաինժինրո Ակադեմիիս ծեր կորեսպոնդենտի։ Ծերալ։ Խանդախան ծեր լեքսեպս։ Վխատավ։ Գադավծուտե։ Գավակետո չեմիս ավտորո գադացեմա։ Գադացեմա ռոմոսած սախելատ դայերքմեվա Սաինտերեսո ամբեպիս Սամկարոշ։ Համգատացեմաս ուզգնի դավածգով կարտվելի ախագազդեպիսատուս։ Դարադովակ էտ է պամաս, մե միդա կարտվել մա ախագազդավ չէ իցնուս տավիսի տավի, գայիգոս թու սայիդա մոդիս միսի պեսվեպի, իցոտես թու ռամդենատ բերմիերիայիս Մե վածգով ձալյան կարգի տելևիզիտ, ռոմելսած չյա թոլիա, ես արիս ախագազդուրի տելևիզիա, դա մի մարդուլիա իմիստվիսրով ամաղլոս ծոդնա ախագազդեպս շի։